Կոմանդոսը ասում էր, մի անգամ ասեց, որ մարտի 1-ի հիմքերը դրվել են Շուշիում, Շուշի գրավման ժամանակ։ Ինքը իհարկե ասես լրիվ չբացեց, բայց ես դա հասկացա այն իմաստով, որ այնտեղ բան կա, չէ, դրվագ կա, որ հայկական հրետանին կրակել է հայկական բանի վրա, ջոկատի վրա, որովհետև այդ ջոկատը դաշնակցական էր, իսկ այդ հրետանին ոչ դաշնակցական էր։ Դրա մասին իհարկե մենք սուս ենք եւ այլն, բայց Կոմանդոսը դա ես այդ իմաստով եմ հասկացել այդ բանը, որտեվ ինքը ասենց վատ էր, չէ, հայերեն խոսում, թռնելով էր խոսում եւ այլն բան։ Ինքը խոսեց այդ բանի մասին, այնտեղի հակամարտության մասին զորքի մեջ ու ասաց, որ մարտի 1-ի հիմքը դրվել է բանում, Շուշիի գրավման ժամանակ։ Ես դա հասկացա այդ իմաստով, որ պատերազմի դաշտում։ Ուղղակի դա այն ժամանակ դեռ սաղմնային վիճակում էր եւ այլն բան, բայց հիմա ատելությունը հասել է, չգիտեմ ուր, երկինք։ Հիմա ոնց պիտի այդ ատելությունը հաղթահարենք։ Սա շատ լուրջ խնդիր է։